Tu ne voști chiar
ești mencai să cam că bună cu mencă. Iisus, știu la cam că Iisus. Uici ascanci cam ne co arce. Surpes, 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 sur
Շնորհակալ ենք քեզանից հայր երկնային քո որդի Հիսուս Քրիստոսի համար Գողգոցյան խաչի համար որի շնորհիվ մենք կարող ենք քեզ անվանել հայր մենք շնորհակալ ենք քո ներկայության համար այստեղ շնորհակալ ենք որ երկինքը բաց է Տեր եւ մենք հավատում ենք որ քո հրեշտակները այստեղ են որ ծառայեն մեզ Տեր մենք շնորհակալ ենք Սուրբ Հոգի որ դու գալիս ես Երբ մենք փառավորում ենք Հիսուսին, դու գալիս ես, որ Հիսուսին դարձնես ավելի իրական մեր յուրաքանչյուրի համար, Թանկագին Սուրբ Հոգի, դիպչիր այսօր մեր յուրաքանչյուրի ներսի մարդուն, թող մեր սրտի աչքերը լուսավորվելով բացվեն, որ մենք տեսնենք քո փառքը, որի մասին խոսում է Սուրբ Գիրքը, մենք ուզում ենք տեսնել քո փառքը, մենք ուզում ենք տեսնել մեր Թագավորի գեղեցկությունը Ոչ թե մենք խոսել, մենք ուզում ենք տեսնել եւ վկայել։ Փառք լինի քեզ, մեր Տեր Հիսուս։ Փառք լինի քեզ։ Մեր շրթունքները գովաբանում են քեզ։ Մենք երգում ենք քեզ սիրո երգ։ Բոլոր երկնքում գտնվող սուրբերի հետ, բոլոր հրեշտակների հետ։ Մենք ասում ենք Տեր Հիսուս, որ քո անունը բարձր է, որ դու հիասքանչ ես, որ դու ոչ մեկը քեզ նման չկա։ Փառք լինի քեզ, դու մեր սրտի երազանքն ես, դու մեր սերն ես, դու մեր հիացմունքն ես, ու մենք ուղղակի տալիս ենք այսօր քեզ, մեր գովաբանությունը, մեր երկրպագությունը, մեր սերը քո հանդեպ Տեր, դու միակն ես, ում սիրում է մեր անձը, բոլորից առավել, բոլորից առավել, բոլորից առավել, ո իմ Աստված, դիպչիր այսօր, մարդկանց սրտերին, թող մարդկանց սրտերը լինեն բժշկված, թող ամեն կոտրված, ամեն վիրավորված էջը, Տեր իմ Աստված, ուղղակի փակվի, թող նոր էջ սկսվի մարդկանց կյանքերում, թող մարդկանց սրտերը լինեն բժշկված, թող մարդկանց մտքերը ազատագրված լինեն Տեր, ամեն դիվային սրտերից, ամեն դիվային ճնշումներից, որովհետև դու այստեղ ես Տեր Հիսուս, դու այստեղ ես քո Սուրբ Հոգով Տեր, ո Ռաբա Սակարամատիա, ո Լաբարա Շիկարամատիա, մենք ուզում ենք այն հիվանդ կնոջ պես ուղղակի դիպչել քո ներկայությանը, դիպչել քո ներկայությանը Տեր, որ մենք լինենք ազատ, որ մենք լինենք բժշկված, հենց հիմա Թանկագին Սուրբ Հոգի, ո Ռաբա Սատարամասիա, Կոլորոբո Ջիկարամատիա, ամեն դիվային կապանքները ստության միջոցով քո քանդված լինեն մարդկանց հասկացողությունների վրա այդ Հիսուսի անունով թող ազատությունը, ազատությունը Տեր, ամեն մի ծանրության բնական, ամեն մի ճնշում մարդկանց մտքերի ու մարմինների վրա այս թող հենց հիմա քանդված լինի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հենց հիմա դիպչիր Սուրբ Հոգի, դիպչիր մարդկանց, հենց հիմա մարդկանց մարմիներին Տեր, հոլա բարա շիկարամատը քերեմետիա, քո ներկայության մեջ սարերն են հալվում Տեր, թող քո ներկայության մեջ հիվանդությունները գնան իմ Աստված, քո ներկայությունից թող գնան հիվանդությունները Տեր, ամեն տեսակի հիվանդություն, ամեն տեսակի հիվանդություն, ինչ անուն էլ որ դու գրում ես, խոնարհվիր Հիսուս Քրիստոսի ոտքերի առաջ, խոնարհվիր ամեն տկարության ոգի, Ամեն հիվանդության ոգի հենց հիմա բաց թող մարդկանց մարմինները։ Հորաբաս սակատին արամանիա, բոլոր քաղցկեղի բջիջներին,
բոլոր քաղցկեղի սերմերին ու արմատներին, մենք ասում ենք մահ, անիծված եղեք դուք, մարդկանց մարմիններում, մենք հրճակում ենք Աստծո կյանքի հոգին, մենք հրճակում ենք երկնային կամքը, որը բժշկությունն է, Հիսուսի անունով Տեր, ամեն մկանային ցավ, որը բռնել է մկանները Հիսուսի անունով, Հիսուսի զորավոր անունով, հրամայում եմ այդ տկարությանը, բաց թող մարդկանց մարմինները, բաց թող մարդկանց մկանները, Հիսուսի անունով, Տերիմ Աստված, բժշկիր, բժշկիր բոլոր ոսկորները, բժշկիր բոլոր ոսկորները, ծնկները, ողնաշարը, Տեր, բժշկիր, Հորաբասատարամանի ռակատիա, թորոբոշիկալարամատիա, սկոլիոզի ոգին, թող բաց թողնի մարդկանց Հիսուսի անունով, օստերախանդրոզը թող բաց թողնի մարդկանց Հիսուսի անունով, Հիսուսի զորավոր անունով ես ասում եմ ազատ եղեք, բժշկված եղեք, հենց հիմա, բժշկված եղեք, Տեր, Տեր, մենք այդ հիվանդ կնոջ պես, ուղղակի դիպչում ենք քեզ, մեր հավատքով, մենք դիպչում ենք քո ներկայությանը, մենք դիպչում ենք քո սուրբ հանդերձներին, Տեր, շնորհակալ ենք, որ քո բժշկությունը այսպես ուղղակի գալիս է ու դիպչում մեր ամբողջ մարմնին, այսպես, հորաբաշի դարամասակարամանիա, հորաբատ, այսպես ծրվում է մեր ամբողջ մարմնի վրա, մեր ամբողջ մարմնի վրա, քո բժշկարար զորությունը, Տեր, հորաբաշի դրակրոբոտինարամասարիա, Ռաբրա, ողնաշարի այն ուղին ողունները, որը խախտված են Հիսուս Քրիստոսի անունով, ասում եմ ձեզ, հենց հիմա զբաղեցրեք ձեր ճիշտ տեղը, բոլոր կրճիկները, ներվային այդ հանգույցները, բժշկված եղեք հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով, հորաբաշիկատինարամասակատինարամանայա, մենք հրճակում ենք այստեղ, Սուրբ Հոգու ներկայությունը, հպումը, եւ հրճակում ենք, որ Հիսուս Քրիստոսն է Տեր ու մեր Փրկիչը, Փրկիչը ամեն տեսակի հիվանդությունից եւ ամեն տեսակի մեր անձը պաշարող մեղքից, Տերիմ Աստված, ամեն մի մեղք, որը պահում է գերության մեջ մարդկանց, Հիսուսի անունով, Տեր, թող ապաշխարությունը, թող այդ մեղքի կապանքները հենց հիմա թուլանան ու վայրընկնեն Հիսուսի անունով, այն մարդիկ, ովքեր ասում են, Տեր, հենց հիմա ինձ ազատագրիր, ես էլ չեմ ուզում դրա ձեռը տանջվեմ, Տեր, ազատագրիր այդ մարդկանց, ազատագրիր հենց հիմա, դիպչելով իրանց, հորաբաշի դարամասի, ում որդինը ազատում, ճշմարիտ ազատ կլինի, ում որդին ազատում է, ճշմարիտ ազատ կլինի, մենք շնորհակալ ենք քո սուրբ հանդերձների համար, Տեր, որի ներկայությունը մենք այստեղ տեսնում ենք, Տեր, շնորհակալ ենք, շնորհակալ ենք Սուրբ Հոգի, շնորհակալ ենք, հորաբաշի դարամոտե կերեմեսիա, կոլորոբոջի կարամատիա, հորաբաբաբաբաբաբ, ամեն մի գորոզ միտքը թող հենց հիմա խոնարհվի, ամեն մի գորոզ միտքը Հիսուսի անունով թող խոնարհվի, եւ դրա ետիվում կանգնած այդ գորոզության, հպարտության, մեծամտության դևերը թող բաց թողնեն մարդկանց, Հիսուս Քրիստոսի անունով, եւ ամեն մի անմաքուր մտքի ետևում կանգնած պիղծ դևերին հրամայում եմ, հենց հիմա բաց թողեք մարդկանց, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, մենք շնորհակալ ենք քո հոգու ազատության համար, մենք շնորհակալ ենք, որ դու այստեղ ես, ու մենք ասում ենք, որ սիրում ենք քեզ, Տեր, հորաբաշի դարամասարաբադիա, կոլաբաշի ռաբադիա, հոլաբարա սակարամատիա, Տեր, շնորհակալություն քեզ, շնորհակալություն, որ քո ներկայությունը, Տեր, այստեղ է, ու քո բժշկությունը, քո ազատությունը այսպես մեր ամբողջ անձով մեկ, մեր ամբողջ մարմնով մեկ այսպես անցնում է, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ դու այցելել ես մեզ, շնորհակալ ենք, Հիսուս Քրիստոս անունով, եկեք բոլոր փառքը տանք Տիրոջը, հալելույա, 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 փառք Աստծուն, հալելույա, հալելույա, Տիրոջ հոգին այստեղ է, եկեք մենք նստենք նրա ներկայության մեջ, հալելույա, հալելույա, փառք Աստծուն, փառք Աստծուն իր կենդանի եկեղեցու համար, որ մենք այստեղ հավաքվել ենք, որ մեր Տիրոջը պաշտենք հոգով եւ ճշմարտությամբ, ամեն, փառք Աստծուն, ու մեր սրտերը այսպես զգու իր ներկայությունից, այսպես
թրթրում են, հավատում եմ դուք եք այդպես գում իր ներկայությունը, երբ Աստծո ներկայությունը գալիս է, մենք ուղղակի մի բան ենք ուզում ասել, Տեր, թող քո կամքը այսօր լինի, արա այն, ինչ որ դու ուզում ես, եւ օգնիր, որ մեր սրտերը բաց լինեն քո հանդեպ, բաց լինեն, որ մենք ոչ մի բան բաց չթողնենք, ամեն, ու մենք գիտենք, որ Աստծո կամքը բարի է, հաճելի է, որ նա ունի մեզ համար ապագա եւ հույս, ամեն, սիրելիներս, հալելույա, ու ուզում եմ այսօր ուղակի ոգևորել ձեզ բոլորիդ հավատքի խոսքով ու այսօր ես կկիսվեմ որոշ օրինակներով աստվածաշնչից եւ մենք ազատագրենք այստեղ Աստծո խոսքը հավատքի մասին, որպեսզի մեր հավատքը նորոգվի ու մեր հավատքը գործող լինի, ամեն, գործող, մենք ունենք հավատք, Աստված ուզում է, որ մեր հավատքը ավելի գործող լինի, քան մինչև այժմ, ամեն, որպեսզի մենք կարողանանք առաջ գնալ եւ ավելի շատ բաներ անել Տիրոջ համար եւ ավելի մեծ բաներ տեսնելու վկայել, ամեն, մեծ տարածքներ զբաղեցնել մեր Տիրոջ համար։ Ուրեմն սիրելիներս, Գործ Կարակիլոցի 3-րդ գլխում մի հետաքրքիր պատմություն կա, որ Պետրոս Արաքյալը Հովանես Արաքյալի հետ իրան գնում են աղոթելու տաճար, ու դա ժամը 3-ն էր, հրյաները այդպեսի սովորություն ունեն աղոթելու։ Իրան գնում են տաճար եւ մի արտասովոր բան կատարվեց այնտեղ, իրանք հանդիպեցին տաճարի մոտ մի անդամալույց մարդուն, որը իր մոր որովայնից, իր ծնված օրից նա երբեք չէր քայլում, ու նա 40 տարեկան էր, ու իրանք հաճախակի գնում գալիս էին, բայց այս անգամ մի յուրահատուկ բան Սուրբ Հոգին արեց, այս մարդը ինքը որ չէր կարողանում քայլել, ինքը մոռացկան էր, եւ ամեն անցնողին դարձնողին ինքը ձեռքը մեկնում էր ու միշտ ինչ-որ մի բան խնդրում էր, այս անգամ էլ նա իր ձեռքը մեկնեց ու այսպես պարզա, որ իր ձեռքը որ մեկնում էր, արդեն հասկանալի էր ինչ էր նա ուզում, ու այս անգամ Պետրոսը շատ ուշադիր ձևով նայեց իր վրա, նայեց ուղիղ աչքերին ու ասեց, արծաթ ոսկի ես չունեմ, բայց ինչ որ ունեմ, դա եմ տալիս քեզ, Հիսուս Քրիստոսի Նազովրեցու անունով վեր կաց ու քայլիր։ Ու մի գերբնական այսպիսի բան կատարվեց, Սուրբ Հոգին իջավ այդ մարդու վրա, ու նա վեր կացավ, նա չէր սպասում, նա այդ օրը չի սպասել ու չի խնդրել ինչ-որ հրաշք, մտածում եմ ինքը երևի մտածել է մինչև կյանքի վերջը, դա իր ճակատագիրն է, որ ինքը պետք է չքայլի ու այդպես մոռացկան լինի։ Գիտեք, դա շատ նման է այն մարդկանց, ովքեր մտածում են, որ իրանց կյանքը երբեք էլ չի փոխվի, թե քրիստոնյաներին, թե ոչ քրիստոնյաներին, որտեղ այդպիսի պահ լինում է, երբ մարդը մտածում է, որ իմ կյանքը էլ չի կարող փոխվել, էլ ոնց կարող է փոխվի, երևի մինչև իմ կյանքիս վերջը ես այս իրավիճակներում, այս պրոբլեմներով, այս հիվանդությունով, յոլա տանելով, այսպես պիտի ապրեմ, Տեր Աստված, դու ինձ համբերություն, որ ես դիմանամ, բայց գիտեք, Աստված այնքան բարի է, որ նա չի ուզում, որ դու տանջվես, նա ամեն ժամանակ ուզում է ինչ-որ բան անել քո կյանքի մեջ, որպեսզի իր փառքը հայտնի, իր փառքը, ամեն, իր փառքը ինչ որ մի վերացական բան չի, Աստծո փառքը դա ռեալ գործեր են, որ Աստված անում է իր որդիների միջոցով եւ դրանով քանդում է սատանայի գործերը, ամեն, եւ ինչպես է այդ հրաշքը տեղի ունեցել, երբ մի յուրահատուկ հավատք եկավ Պետրոսի վրա, ու ինքը այդ հավատքից խոսեց, որտեղ այդ հավատքը դա մարդկային հավատք չէր, դա գերբնական հավատք էր, դա Աստծո հավատքն էր, ու երբ հավատքի հոգին գալիս է քեզ վրա, այն ժամանակ քեզ համար անկարելի բան գոյություն չունի, անհնարին բան գոյություն չունի, որովհետև Աստծո հավատքի հոգին ինքը գերբնական է, ու երբ այդ հոգին գալիս է քեզ վրա, երբ նա բորբոքվում ու նա սկսում է գործել, դու տեսնում ես իրավիճակները այնպես, ինչպես որ Աստված է տեսնում, եթե մրջուն է, ուրեմն մրջուն է, փիղ չի, եթե իրավիճակը փոքր է, ուրեմն փոքր է, ու սատանայի բոլոր ստությունները հավատքի միջոցով բացահայտվում են, ու դու տեսնում ես, որ քո Աստված ավելի մեծ է, ավելի մեծ է քո Աստված, քան այն իրավիճակները, այն պրոբլեմները, այն ինչ որ դու զգում ես, ամեն, գիտեք, այդպես է գործում հավատքը, գիտեք, մի երկրում մի հովիվ, ուրեմն, երբ նա գնացել է շուկա, նա տեսել է սայլակի վրա մի հիվանդ մարդուն, մի անդամալուծին, ու երբ նա տեսավ այդ անդամալուծին, ինքը հիշեց այս դրվակը, որի մասին ես պատմեցի, ու նա մտածեց, ես էլ կաղոթեմ Պետրոսի նման, ու ինքը կսկսի քայլել, ու ինքը, ուրեմն, այդ հիվանդ մարդուն շուկայի այդ
ամբոխի միջից հանումը ու տանումը մի ինչ որ ավելի պարզ տեղ ու այդ մարդը ինքն էլ անդամալուծը ամբողջ կյանքը ինքը մուրացկանություն էր անում եւ ինքը ուներ այդ սպասումը որ այս մարդը իրան փող կտա ու պատկերացրեք այս անդամալուծը իրան նայում է ու այս հովիվը ինքը սկսեց բարձր գորալով ասել ոսկի արծաթ չունեմ Հիսուսյանո վեր կացուքայլի այս մարդը պլշատ նայումա ոչ մի բան չի կատարվում ինքը փող է սպասում բայց ինքը չի էլ հասկանում ինչ է այս ծառայողը գորում իր վրա նա գորած գորած հետո վերցրեց ու այսպես զորով ուզում էր բարձրացնել բայց ոչ մի բան չգործեց ու այս անդամալուծը սկսեց իրան հայհոյել ու թողեց ու գնաց գիտեք հետաքրքիր է ինչու մի դեպքում գործեց մյուս դեպքում չգործեց որովհետև այս մարդը նա ուղակի ասեց ես անեմ այնպես բանը ուղակի ընդօրինակեմ ինչ որ Պետրոս Արաքյալը արել է, դե որ Պետրոսը արել է, ասել է, իր մոտ գործել է, ուրեմն ինձ մոտ էլ կգործի։ Բայց երբ խոսքը հավատքից է գալիս, բաները փոխվում են, Աստծո հավատքից է գալիս։ Ամեն այս ծառայողը ինքը ուղակի ուզում էր, որ մարդը լավ լինի, ինքը իր մարդկային հավատքից ինչ որ բաներ արեց, բայց ոչ մի բան չփոխվեց։ Երբեմն մեզ հետ էլ այդպես լինում, որ մենք մարդկորեն ուղղակի ինչ որ մի բան ուզում ենք անել, բայց առանց այդ հավատքի հոգու, առանց խոսքի հայտնությանը։ Դա շատ կարևոր է։ Մի փոքր դրվակել ուզում եմ կարդալ ձեզ, դա ուզում եմ մի բան էլ ասել, որ երբ այս հիվանդը բժշկվեց, այն ժամանակ բոլոր մարդիկ, ովքեր հավաքվել են այնտեղ աղոթելու տաճարում, բոլորը մոտեցան Պետրոսին ու Հովանեսին, որտեղ տենց բան չեն տեսել, եւ սկսեցին քիչ էր մնում, որ իրանց երկրպագեն, ու Պետրոսը դարձավ եւ ասեց. «Ինչու եք դուք մեզ վրա այդպես նայում? Կարծես թե մեր զորությունով, թե մեր կարողությունով մենք դա արեցինք»։ Ու ինքը այստեղ 16 համարում այսպես ասում. «Եվ նրա անունի հավատքովը սրան, որ տեսնում եք եւ ճանաչում եք, նրա անունը հաստատեց, եւ նույն հավատքը, որ նրանով է, այս առողջությունը տվավ դրան ձեր ամենի առաջին»։ Հավատքը Հիսուսի անունով էր, Հիսուսի անունից էր, ամեն։ Գիտեք, մենք կարող ենք Հիսուսի անունով ինչ-որ մի բան խնդրել, բայց դա ուզգանք, որ դա ուղակի բարեր են, դա այնտեղ ուղակի օդն է զրնգում, զորություն այնտեղ չկա։ Մենք կարող ենք երգ երգել փառաբանության ու դա չդիպչի անգամ մեր սրտերին, բայց երբ տիրոջ հոգին է գործում ու դու փառաբանում ես, ամեն մի խոսք, ամեն մի նախադասությունը քո հոգուց է գալիս, որտեղ Սուրբ Հոգին քեզ լցնում է ու դու ոչ թե դա երգում ես, դու դա տեսնում ես, դու ինչ որ երգում ես, դու դրան հավատում ես, ամեն։ Դա հոգու ներգործությունը մեր կյանքերում, ու գիտեք, տիրոջ Սուրբ Հոգին դա հավատքի հոգի է, ոչ թե կասկածամտության, ոչ թե անհավատության, հավատքի հոգի է, որտեղ Աստված ինքը հավատքով է գործում, ամեն, ինքը իր որդուն, որ ուղարկեց այս աշխարհ, իր որդուն անհավատները, անբարիշները խաչեցին, այն մարդիկ աշակերտները, ում Հիսուսը ընտրելը, թողեցին վախից ու այդ ճնշումից ու գնացին։ Հիսուսը մնաց մենակ խաչի վրա, բայց ինքը մինչև վերջ հավատում էր, որ այն ինչ որ ինքը անում է, նա անպայման պետք է փոփոխություն բերի, ամեն, որ կլինեն մարդիկ, ովքեր կհավատան այն ամենին, ինչ որ ինքը արել է, որ իր կյանքը տվել է, ու ասեմ ձեզ, հավատքը, դու կարող եք մտածեք, ինչու մենք խոսում ենք հավատքի մասին, չէ՞ որ մենք հավատացյալ ենք, այո, մենք հավատացյալ ենք, մենք ունենք Աստծո հավատքը, բայց մենք հաճախակի պետք է, եթե մենք ուզում ենք, որ մեր հավատքը գործող լինի, որ մեր հավատքը հաղթող լինի, մենք պետք է խոսենք հավատքի մասին, ամեն։ Առաջի Հովանեսում առաքյալը այսպես է գրում 5-րդ գլխում 4-րդ համարում, որ ամեն ով որ Աստծո ծնված է, ամեն մի մարդ ով որ Աստծո ծնված է, ամեն մարդով, որ Աստծո ծնված է, հաղթում է աշխարհին, հաղթում է աշխարհին, հաղթում է աշխարհին, աշխարհի ոգուն։
Ու մենք գիտենք աշխարի, աշխարի մեջ ով է դիտիրում, ով է հսկում, դա, դա սատանան է, որը հսկում է, ասում է, հաղթում է աշխարին. Եվ որն է այդ հաղթանակը, որ հաղթում է այս աշխարին, որն է այդ հաղթանակը, մեր հավատքը, մեր հավատքն է, մեր հավատքն է, որը հաղթում է, ամեն, որը հաղթում է, ու հետո ինքը ասում է, ով է հաղթում, եթե ոչ նա, որ հավատում է, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է, որտև ամենակարևոր բանը հենց դրա մեջ է, որ մենք հավատանք, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է, ամեն, որ նա մեզ, մեր անեծքները ամեն ինչը վերցրեց ու փոխարենը օրհնությունը տվեց. Եկեք մենք մի ուրիշ դրվակ էլ կարդանք, որովհետև ամբողջ Աստվածաշունչը լեցուն է հավատքով. Ուրեմն Մաթեոս Ավետարանի 14-րդ գլխից մենք կկարդանք 32 համարից. 32 համարից, հալելույա, ու մենք մի բան գիտենք, որ մեր Տեր Հիսուսը շատ շատ սովորեցնում էր աշակերտներին հավատքի մասին, շատ, ինչու, որովհետև սա կարևոր է, որտև առանց հավատքի մենք Աստծուն չենք կարող հաճեցնել, առանց հավատքի մենք Աստծուն չենք կարող տեսնել, ամեն, առանց հավատքի մենք Աստծո հետ չենք կարող համագործակցել, մեզ հավատքը պետք աստվածային հավատք, ոչ թե մարդկային հավատք, այլ աստվածային տեսակի հավատք, ամեն, աստվածային տեսակի հավատքի համար ոչ մի խոչընդոտ, ոչ մի սահմանափակում, ոչ մի բան գոյություն չունի, ամեն, նա զորավոր է, 14-23 համարից։ Եվ Հիսուսը շուտով իր աշակերտներին ստիպեց, որ նավը մտեն և իրանից առաջ անցնեն այն կողմը, մինչև որ ինքը այդ, այն ժողովուրդներին արձակե։ Եվ երբ որ ժողովուրդներին արձակեց, վեր ելավ Սարը առանձին աղոտ կանելու, և երբ որ իրկուն եղավ, միայն ինքն էր այնտեղ, բայց նավը արդեն ծովի մեջ ծովի մեջ տեղն էր և ալիկոցվում էր, որովհետև քամին ներհակ էր։ Եվ գիշերի 4-րդ պահին Հիսուսը ծովի վրա գնալով նրանց մոտ եկավ։ Եվ աշակերտները, երբ որ տեսան նրան ծովի վրա գնալիս, շփոթվեցան և ասեցին, թե աչքի երևույթի բան է, և վախից աղաղակեցին։ Պատկերացնում եք, իրանք այնքան սարսափելի էր այդ տեսարանը, որ իրանք ոչ թե լուրտ արան, այլ իրանք այսպես վախից աղաղակեցին։ Եվ Հիսուսը շուտով խոսեց նրանց հետ և ասեց, «Քաջ եղեք, ես եմ, մի վախենակ»։ Եվ Պետրոսը պատասխան տվավ նրանց և ասեց, «Տեր, եթե դու ես, հրամայիր ինձ, որ ջրերի վրայով քեզ մոտ գամ»։ Նա էլ ասեց, «Եկ»։ Եվ Պետրոսը նավիցը իջնելով ջրերի վրայիցը գնաց և որ գա Հիսուսի մոտ։ Եվ տեսնելով, որ քամին սաստիկ է, վախեցավ, և երբ որ սկսեց ընկղմիլ, աղաղակեց և ասեց, «Տեր, փրկիր ինձ»։ Եվ շուտով Հիսուսը իր ձեռքը մեկնեց, նրան բռնեց և ասեց նրան, «Տեր ահավատ, ինչու երկ մտեցիր»։ Եվ երբ որ նավը մտան, քամին հանդարտեց, և նավի մեջ լինողների մոտ գալով նրան երկրպագեցին և ասեցին, «Ճշմարի դու Աստծո որդի ես»։ Էլի մի հետաքրքիր պատմություն, իրական պատմություն, շատ գերբնական դրսևորումներով, որովհետև ամեն մի բան, որը վերաբերվում է մեր Տեր Հիսուսին, ինքը գերբնական է, այսպես բնական չի։ Ու մենք մի բան ենք տեսնում, որ մեր Տեր Հիսուսը ինքը իր հավատքով ինքը միշտ կարողանում էր ներխուժել բնական ամեն մի իրավիճակների վրա, իշխել ու անգամ փոխել դա։ Ամեն, ուշադրություն դարձրեք, որ ձկնորսները, աշակերտների մի մասը ձկնորսներ են, իրանք կյանքում երբեք չեն տեսել, որ մարդ արարածը քայլի ջրի վրայով, իրանք չեն տեսել, ու հետաքրքիրը, որ դա արտասովոր բան էր, և Պետրոսը արձագանքեց, ու ասեմ ձեզ, դա շատ դրական բան էր, որ ինքը պասիվ չէր, աշակերտներից մեկ արձագանքեց, ասեց, «Եթե Հիսուսը դու ես ու դու կխայլում ես, ուրեմն ես էլ կկարողանամ քայլել»։ Այսօր մեզ այնքան կարևոր է, որ երբ մենք լսում ենք, երբ մենք կարդում ենք, իմանում ենք մեր Տեր Հիսուսի գերբնական դրսևորումների մասին, իր հրաշքների մասին, որ մենք չմտածենք, որ դա երևի ինձ համար չէ, ես երևի այդ բանը չեմ կարող անել, թե եվ Հիսուսը ասել է, որ ինչ որ ինքը անում է, մենք էլ կարող ենք անել, ու մենք Պետրոսից պիտի օրինակ վերցնենք, սիրելիներս, նա ասեց, «Եթե դա դու ես, ասա, որ ես էլ գամ»։ Ու Հիսուսը մի խոսք ազատագրեց, ասեց, «Արի»։
Գիտեք, նավակը դա մեր սովորած, մեր կյանքի իրավիճակներն են։ Ու ինչքան մենք շատ հարմարավետ ենք զգում այն սովորած, այն այսպես սովորած ընթացքի մեր կյանքի, որ ոչ մի բան նոր չէ, առավոտը վեր ենք գնում, նույն բանը, գիտենք որտեղ են գնում, ոնց են գնում, ում հետ են հանդիպում, ինչ են անում, անգամ հոգևոր կյանքում կարող է այդպիսի մի միապաղաղ իրավիճակ լինի, միապաղաղ կյանք, ու կարող անգամ մտածես, Տեր իմ Աստված, ես հավատացյալ եմ, թե հավատացյալ չեմ, ինչու իմ կյանքում ինչ-որ արտասովոր բաներ չեն կատարվում, դու հավատացյալ ես հաստատ, ու դու ունես Աստծո տեսակի հավատքը, ամեն դու ունես, ուղղակի քեզ պետք է Պետրոսի նման այսպես շատ աշխուժ լինել ու մասնակցել այն ամենի, փափագել մասնակցել այն ամենի մեջ, ինչ որ Աստված անում է, ամեն, ու ասել, եթե Տեր Իսուս, դու այդ բանը անում ես, ես էլ եմ ուզում, եթե դու հիվանդին բժշկում ես, ես էլ եմ ուզում հիվանդին բժշկել, ամեն, որտև դու ինձ այդ լիազորությունը տվել ես, եւ ուշադրություն դարձրեք, Պետրոսը այդ պահին, ինքը որ իր ոտքը հանեց սովորական իրավիճակից, նավից ու ոտը դրեց ջրի վրա, դու կարող եք պատ ինչ էր ինքը մտածում, ինքը ես հավատում եմ, այդ պահին իր մտքով չէր անցնում, որ ջուրը ինձ կպահի թե չէ, ախր ես իմ կյանքում երբեք այդպիսի բան չեմ տեսել, ես այդքան ձուկ եմ բռնել, ես ջրի մեջ լողացել եմ, բայց ես երբեք չի եղել, որ ես կարողանամ ջրի, ինքը չէր մտածում, այդ բաները իր մտքով չէր անցնում, գիտեք ինչու, որտեղ նա նայում էր Հիսուսին, նա նայում էր Հիսուսին, Հիսուսին, որ նայում էր, իր սիրտը հավատքով լեցվում էր, իր սիրտը ուրախությունով լեցվում էր, եւ ինքը ասում էր, ինքը իր ուղությունը տարավ դեպի Հիսուսը, որ մոտենա Հիսուսին, ու ինքը քայլեց, ինքը քայլեց, չհասավ Հիսուսին, ինչու, որովհետև քամիները, որ այդ փորձությունների, որը սատանային խորհրդապատկերն է, այդ քամիների սաստիկ ձայնը, այդ ալիքները, որ սկսեցին բարձրանալ, իր ուշադրությունը գրավեց, ու ինքը մի պահ Հիսուսից թեքվեց ու սկսեց նայել այդ իրավիճակին, ու սկսեց ընկղվել, ինքը չխորտակվեց, ինքը ուղակի սկսեց ընկղմվել, բայց միանգամից ասեց Հիսուս, ինձ օգնիր. Գիտեք առակացի մեջ գրված է, որ եթե արդարը 7 անգամ էլ ընգնի, նա չի ընգնի, ես իրան կպահեմ, ռուսերենում գրված է, նիպսկալզնյոցը, չի սահի, այսինքն եթե թշնամին ինչ-որ բան ուզենա անի արդարի դեմ, ու իրա ոտը սահի, որ ինքը չի ընգնի, Աստված իրան կպահի, ու մենք տեսնում ենք, որ Հիսուսը պահեց Պետրոսի ձեռքը, Պետրոսը չընկղմեց այսպես, ինքը ուղակի սկսեց ընկղմվել, ինքը չխորտակվեց, ինքը իր ձեռքը բռնեց, կանգնացրեց ջրի վրա նորից եւ ասեց, ինչու կասկածեցիր, Թերի հավատ, հավատքը կար, մի քիչ թերի էր, եւ Հիսուս, պատկերացրեք, Պետրոսին ինքը բարձրացրեց իր կողմը, բայց իրանք նավի մոտ չէին, ու Պետրոսի հետ գնացին դեպի նավը, իրար հետ միասին, ու ես այսօր ուզում եմ ասել ձեզ, սիրելիներս, եթե ինչ-որ քո կյանքի իրավիճակում, կամ ինչ-որ անգամ քո երևակայության մեջ, քո որոշումների մեջ, ինչ-որ այսպիսի իրավիճակա, որ դու քեզ թվում է, որ դու այսպես ընկղվում ես, իմացիր, դու չես խորտակվի, կանչիր Հիսուսին, նա քո կողքին է, նա քեզ կբարձրացնի, նա քեզ կտանի դեպի այն նավահանգիստը, որը քեզ համար ցանկալի, ամեն, հիմա տեսեք, երբ Պետրոսը այդ Աստծո հավատքով լցված, ինքը տիրոջ խոսքը լսեց, որովհետև ինչ օգնեց, ինչն էր պահում Պետրոսին ջրի վրա, Աստծո խոսքը, գնա, եկ, ավելի ճիշտ եկ, ինքը այդ բարի վրա եկ, ինքը կանգնեց եւ ինքը սկսեց գնալ, ամեն, ինչպիսի խոսք դու այսօր ունես, քո կյանքի համար, քո իրավիճակի համար, որ գնաս առաջ, որ այդ սովորած, այդ հարմարավետ իրավիճակներից դու կարողանաս դուրս գնալ, Աստված ուզում է, որ մենք մտնենք գերբնական բնագավառի մեջ, այդ գերբնականի մեջ մենք պետք է Աստծո ձեռքից բռնած գնանք, ես հավատում եմ, որ այսօր նա ամեն մի փափագողին ասում է, եկ, եկ իմ ետևից, չվախենաս, մի նայր իրավիճակներին, նայիր ինձ, ամեն, հիմա, որպեսզի քո հավատքը գործի, քեզ շատ կարևոր է, որ Հիսուսից ունենաս խոսք, ամեն,
Այս դրվակի հետ կապված մի ուրիշ պատմություն էլ պատմեմ, որը տեղի ունեցել հավատացյալ քուրիկների հետ, որ մի կիրակի իրանք գնում են ծառայությանը, դա էլի մի երկրում էր, որը իրական դեպք էր, ուրեմն մի երեք քուրիկ գնում են ծառայությանը, և այս իրանք միշտ անցնում էին մի գետի կամուրջի վրայով, ու այդ գետը շատ վարար էր. Այս անգամ չգիտես ինչու, իրանք որոշեցին ոչ թե կամուրջով անցնել, այլ հենց գետի վրայով անցնել, ու գիտեք ինչ մտածեցին, սենց մտածեցին, դե եթե Հիսուսը Պետրոսին ասել է եկ, Պետրոսը գնաց, ուրեմն մենք էլ կարող ենք գնալ։ Իրանք այսպես իրար ձեռքը միաբան բռնեցին ու մտան գետը, որ գնան, բայց գետը շատ վարար էր, ու այդ գետը իրանց քշեց, տարավ, և ցավոք շատ դժբախտ բան եղավ, և այդ պատճառով դա եղել է Կորեայում, ու երբ իմացան, որ հավատացյալ քույրիկները խորտակվել են գետի մեջ, բոլոր թերթերում սկսեցին դրա մասին գրել, բոլոր թերթերում, քույրիկները ապավինեցին Աստուն, բայց Աստված չկարողացավ իրանց փրկել, պատկերացնում եք, ու այն ժամանակ Յոն Գիչոն ինքը մտածում էր, որովհետև դա շատ ուժեղ հարված էր, եկեղեցու դեմ ու հավատքի դեմ, ու ինքը սկսեց ահոթել, Տերիմ Աստված, ինչն էր պատճառը, որ իրանք չկարողացան անցնել, ու Աստված Սուրբ Հոգով շատ պարզ բան ասեց, որովհետև ես Պետրոսին եմ ասել եկ, իրանց ես խոսք չեմ տվել, որ գնան, իրանք ուղակի մեխանիկորեն վերցրեցին Աստծո խոսքը, մեխանիկորեն առանց հայտնությանը, ու որոշեցին, որ պիտի գնան, ու դա չգործեց, դա կոչում է մարդկային հավատք, որը միշտ մեզ ձախողությանը բերում, ամեն, այն հավատքը, որ Աստծուց է գալիս, նա միշտ գեր բնական ձևով քեզ քո կարիքները կմատակարարի, քո հարցերին կպատասխանի, և ամեն մի անելանելի վիճակից քեզ կհանի, որովհետև դա հավատք, այդ հավատքի հոգին Աստծուց է գալիս, ամեն, գիտեք, պահ է լինում, որ մենք ունենք հավատք, բայց մենք այդ պահին մեզ դժվարը ինչ-որ այսպես հավատքով ինչ-որ մեծ բաների համար աղոթել, դրա համար հայտնություն է պետք, հայտնություն Աստծո խոսքից, պարզ գրված է, որ հավատքը Աստծո խոսքից է գալիս, որ Աստծո խոսքից, որը Աստված քեզ հայտնում է, այն խոսքը, որի միջոցով Աստված քեզ հետ խոսում է, որպեսզի Աստված քեզ այդպիսի խոսք տա քո կյանքի իրավիճակի համար, քեզ պետք է Աստծո հետ զրուցել, քեզ պետք է Աստծո հետ հանդիպել, քեզ պետք է Աստուն վստահել, բաց լինել Աստծո համար, քեզ պետք է խոսքը կարդալ, խոսքը, ամեն, խոսքը կարդալ, որի միջոցով Աստված քեզ հետ կխոսի, որովհետև եթե մենք, մեր միտքը շատ զբաղված է, շատ տագնապած է, մեր սրտում չկա խաղաղություն, մի սպասեք, որ այդ ժամանակ մենք կկարողանանք Աստծուց լսել, մեզ պետք է խաղաղվել, մեզ պետք է վերցնել հանգիստ պահ, մեզ պետք է Աստվածաշունչը վերցնել, աղոտ կանել ու ասել Տեր, խոսիր ինձ հետ, ու ես մի բան գիտեմ, որ ամեն անգամ, երբ ես գալիս էի Տիրոջ մոտ, այդպիսի փապագով նա միշտ ինձ պատասխանում էր, ամեն, նա ինձ միշտ պատասխանում էր, ամեն, սիրելիներս, երբեմն, մենք ինչպես քրիստոնյաներ, մեզ պարտված ենք զգում, տկար ենք զգում, անկարող ենք զգում, այդ պարտվածության, այդ տրամադրությունը, ասեմ ձեզ, դրա ետևում Աստված չի կանգնած, Աստված մեզ տվել է հաղթանակ Հիսուս Քրիստոսում, ամեն, ու ամեն մի պարտությունը, երբ դու քեզ զգում ես ինչպես ձախողված, անհաջող, երբ դու զգում ես, որ այսպես մեկուսացված ես, որ նպատակդ պարզ դու չես տեսնում, իմացիր, որ դա շատ ուժեղ հակառակություն է, քեզ ինչ պետք է անել, քեզ պետք է վեր կենալ ու սկսել աղոթել, այնքան, մինչև որ գա փոփոխությունը, քեզ պետք չէ ինչ-որ բողոքել իրավիճակից մարդուց սպասել, քեզ պետք է կանգնել ու սկսել աղոթել, որտև աղոթքը դա մի մեծ առավելություն է, որ Աստված տվել է քրիստոնյային, երբ դու աղոթում ես, երկինքը քեզ լսում է, ամեն, ու ես լսել եմ ինչպես այդ
մեծ ծառայության ղեկավարը, IHOP-ի ղեկավարը Michael Bickle, երբ ինքը սովորեցնում էր աղոթքի մասին, նա մի բան ասեց, որ ինձ շատ-շատ ոգևորեց. Նա ասեց, որ անգամ քո թույլ աղոթքը ունի ազդեցություն. Քո թույլ աղոթքը ունի ազդեցություն. Սատանան կարող ասի, որ դու թույլ ես աղոթում, քո աղոթքի մեջ զորություն չկա, ոչինչ, կարևոր իմ աղոթքը ուղղված է նրան, ով որ ես ճանաչում եմ, որ կարող է բաները փոխել. Սիրելիներս, Աստված մեր յուրաքանչյուրին տվել է նոր ծնունդ, նա մեզ տվել է իր որդու միտքը, մտածելակերպը, նա մեզ տվել է իր հոգու պարգևները, որ մենք իր հետ համագործակցենք գերբնական բնագավառի մեջ. Եթե մենք հավատքով չշարժվենք առաջ, ոչ մի տարբերություն մեր ու աշխարհիկների միջև չի լինի. Պողոս առաքյալը հռոմեացիներին ասում է, որ արդարը հավատքից պիտի ապրի. Ու ես ասեմ ձեզ, որ այդ խոսքը ինքը մեջ բերում է անում Ամբակումի մարգարեությունից, որտեղ գիտեք ինչպես է գրված, որ արդարը իր հավատքովը պիտի ապրի, իր հավատքովը ինքը պիտի ապրի, իր հավատքովը. Դու ունես հավատք, որովհետև երբ դու վերստին ծնվեցիր, Աստված քեզ տվեց իր հավատքի չափը, այն չափը, որը քեզ կոգնի գնալ առաջ, բայց այդ հավատքը ինքը գիտեք, ոնց որ հիմա այս պատկերն է գալիս, մեքենայի պատկերը, մենք երբեմն հարցնում ենք, քո մեքենայի շարժիչը ինչքան ձիաուժ, ասում է 1.6, 1.8, մեկ ասում է 2.6, մեկ ասում է 5, հասկանում եք, մի բանա 1.6, մյուս բանա 5, ճիշտ եմ ասում ես, ու այնտեղ դա ինչ է նշանակում, որ երբ քո շարժիչը 1.6 է, ինքը շատ արագ չի կարող գնալ, ինչպես այն շարժիչը, որը 5 է, ամեն, Աստված ուզում է, որ քո շարժիչը մի քիչ փոխես, ավելի մեծ, այո, որ ավելի մեծ արագությունով գնաս, նա ուզում է, որ դու վերկենաս այն զորությունով, որը քեզ պատկանում է Հիսուս Քրիստոսի մեջ, որ ամեն սահմանափակումները, ամեն կասկածամտությունները, որ ուղղակի քանդվեն, որ դու վեր կենաս ու ասես, ոչ մի բան ինչ չի կարող հանգարել գնալ առաջ ու երազել մեծ բաներին. Այսօր Աստված իր ժողովրդի հետ է, ու Աստված ուզում է, որ իր ժողովուրդը երազի արտասովոր բաների մասին, արտասովոր, որ մենք երազենք, որ Հրազդանը պիտի փրկվի, որ Հայաստանը պիտի փրկվի, որ եկեղեցին պիտի լծվի բազում հավատացյալներով, ամեն, գիտեք, այսօրվա մեր իրավիճակը, որ մենք տեսնում ենք, որ մեր դահլիճում կան դատարկ տեղեր, դա մարտահրավեր է մեր հավատքին, դա մարտահրավեր է, ու Աստված ուզում է, որ դու ոչ թե անտարբեր գաս, քո սովորած տեղը նստես ու գնաս, այլ նա ուզում է, որ ասես, Տեր, ես ուզում եմ, որ այս դահլիճում ազատ տեղ չլինի, ես ուզում եմ, որ նոր այսպես աթոռներ շարեն, ես ուզում եմ, որ բոլոր տեղերը այն բալկոնները, որ կան, որ բոլոր տեղերը նստեն, ես ուզում եմ մի քանի անգամ ծառայությունը լինի, քանիսը ձեզանից երազել եք, երբև է, որ Տիրոջ հոգին այնպես մեզ այցելի, որ առանց խոսքի մարդիկ բժշկվեն, որ մեղավորները հանդիմանվեն մեղքից, որ երբ դու մտնում ես տրանսպորտ, քո շուրջը մարդիկ վերապրեն մեղքի հանդիմանությունը առանց խոսելու, դա հնարավոր է, եկեք երազենք գերբնական բաների մասին, ամեն, ինչու, որտև երբ դու երազում ես, դա խոսում է, որ դու հավատում ես այդ բաներին, երբ դու հավատում ես, ուրեմն դու տեսնում ես, երբ դու տեսնում ես, դու այդ բաները կունենաս, ամեն, դու կունենաս այդ բաները, հալելույա, Հակոբոս Երուղերցի մեջ ասում է, հավատք առանց գործերի մեռած է, հավատք առանց գործերի մեռած է, ու այնտեղ գրված է, որ հավատում ես, որ Աստված կա, որ Աստված միակն է, լավ ես անում, անմիտ մարդ, դևերներ են հավատում, որ Աստված կա և սարսափում են, որն է տարբերակը, ասում է, բայց առանց հավատքի, առանց գործերի հավատքը մեռած է, ուրեմն կա մեռած հավատք ու կա գործող հավատք, մեռած հավատք ու ուղակի խոսում է, որ ինքը հավատում է, որ Աստված կա ու վերջ,
Դևերնել են հավատում, որ Աստված կա, բայց գործող հավատքը հավատում է, որ ինչ որ Աստծուց խնդրում ես, Աստված պատասխանում է։ Ինչ որ Աստծուց խնդրում ես, Աստված համագործակցում է քեզ հետ։ Դա գործող հավատքն է, ամեն։ Ու Հակոբոսը օրինակ է բերում Աբրահամին, ասում է, տեսնում եք Աբրահամին։ Նա իր հավատքով նա համագործակցեց հավատքով։ Եսա ես կգտնեմ, այնտեղ շատ գեղեցիկ է գրված։ Հակոբոսի ուղերձը երկրորդ գլուխն է։ Շատ գեղեցիկ է գրված, որ ես երկրորդ գլուխը, հալելույա, Փառքաստուն, ասում է, արդ տեսնում եք, որ մարդ գործելով արդարանում է, եւ ոչ միայն հավատքով, նույնպես ես մի քիչ ներքև գնացի, ասում է, տեսնում եք, որ հավատքը Աբրահամի գործերի հետ միասին գործեց։ Հավատքը գործերի հետ միասին գործեց։ Հավատում ես, ուրեմն պիտի գործես։ Հավատում ես, պիտի գործես, ու գրված է, եւ այն գործերովը հավատքը կատարյալ եղավ։ Ամեն։ Հավատքը նրա գործերի հետ միասին գործեց։ Լինում է, որ ասում ենք, հավատում եմ, բայց այդ հավատքի դրսևորումը չկա։ Այնինչին հավատում ես, պիտի երևա։ Ամեն, դա մարտահրավեր է, ուզում ես ճամբար, թող քեզ այդ գինը չկանգնեցնի, որովհետև ես հավատում եմ, եթե այսօր մենք ասենք, որ մենք գտել ենք մի հարուստ մարդուն, որը բոլոր ցանկացողների համար հովանավորում է, որտեղ այդ հարուստ մարդը ասել է, 100 լինի, 200 երեխա, բոլորին պատրաստ եմ հովանավորել։ Գիտեք ինչքան մարդ կուզենա, ցանկություն կհայտնի։ Ինչքան բարեկամները կգան, որտեղ կասեն, գիտես ինչ, այսպիսի մի բան է, դու դրա համար ոչ մի բան չես վճարում, բայց հիմա այս 40,000-ը մեզ համար մի սար է։ Ու Աստված ասում է, որ Աստծո հավատք ունեցեք, Աստվածային տեսակը հավատք ունեցեք։ Այո, ասում է, որտև ով որ սարին ասի վեր կացուցով ընկիր ու հավատա իր սրտում, չի երկմտի, այդպես էլ կլինի։ Ով որ ասի, հիմա ես ուզում եմ հարցնել, որոշ մեր պատանիների ու երիտասարդների առաջ այդ սարը կա 40,000-ի տեսքով, որոշ մարդկանց առաջ սարն է հիվանդության տեսքով, որոշ մարդկանց առաջ սարն է պարտքի տեսքով, որոշ մարդկանց հարցն է առաջ ինչ որ մի սար է, ինչ որ ուրիշ բանի տեսքով, անհաշտության, ներման, ատելության տեսքով։ Ինչ եք մենք անում այդ սարի հետ? Ուղղակի նայում ենք եւ հիանում, օ, ես ինչ սիրուն սար է, ես ինչ լավն է, ինչ լավը, որ ինքը իմ ճանապարհի վրա է, թե մենք ասում ենք, դու սար, լսիր, ես ասում եմ քեզ, դու պիտի վեր կենաս, ծով ընկնես, եթե դու չընկնես, ես քո վրայով պիտի անցնեմ, որովհետև հավատքը շատ խիզախ է, դա խիզախ հոգի է, ասում են քաղաքը վերցնում են խիզախները, ինչքանով դու պատրաստ ես ռիսկի դիմել եւ խիզախ լինել ու կանգնել քո կյանքի առջև կանգնած բոլոր սարերի դեմ ու խոսել։ Աստված չի ասում, մենք նստենք ու սարերը նկարագրենք, սարերի մասին ուրիշներին պատմենք։ Հավատքը գործում է, երբ դու խոսում ես, երբ դու խոսում ես։ Մեզ այսօր պետք է կանգնել և հավատքից խոսել։ Պետրոս ասեց, վեր կաց ու քայլի Հիսուսի Նազովրեցու անունովը։ Պետրոս ասեց, եթե դու ես, ասա, որ ես գամ, նա փափագեց, որ ինքը գնա։ Հիսուս ասեց, եկ ու ինքը գնաց։ Գիտեք, հաճախակի ես զարմանում եմ այն քրիստոնյաների վրա, որոնց պիտի համոզես, որ հավատալ Աստծուն, դա իր համար լավ է, որ երբ ինքը հավատա, Աստված հրաշ կան իր կյանքի մեջ։ Երբեմն ես տեսնում եմ անտարբեր, թմրած իրավիճակ,
Այնպիսի տպավորություն է, որ այդ մարդուն ոչ մի բան պետք չէ։ Եթե քեզ պետք չէ, ուրեմն դրա համար էլ դու Աստծուն չես դիմում, դու կռիվ չես տալիս այդ սարի հետ։ Ու Աստված ոչ մի բան չի անում քո համար, դու պիտի կռիվ տաս։ Ու ասես, դու սար, լսիր, ես Հիսուսի անունով եմ քեզ ասում, վեր կաց ու ծովը ընկիր։ Ես այստեղը չեմ շարժվի, ես չեմ հանձնվի, ով որ Աստծու ծնվածը հաղթում է, հաղթել նշանակում է չհանձնվել, չհարմարվել։ Եվ Աստծո հոգին ունի այդ հաղթական ներկայությունը, այդ խիզախությունը։ Եթե չլիներ այդ հավատքի հոգին, վաղուց մեզ կուլ կտային։ Բայց մենք կանք։ Քանի անգամ ինչ որ բաներ խոսացել են մեր դեմ, ինչ որ տեղեր են կանչել, ինչ որ սպառնացել են, բայց գիտեք հենց այն պահին, որ սպառնում են մեր դեմ ինչպես քրիստոնյաների, մի գերբնական խիզախություն էր գալիս ինձ վրա, ու իմ ներսում ես ծիծաղում եմ այդ մարդկանց սպառնալիքի վրա, որովհետև զգում է Աստծո ներկայությունը, որ մարդիկ ոչ մի բան չեն կարող անել, որովհետև Աստված մեզ հետ է։ Քանի պաշտոնյաներ գնացին, եկեղեցին կա ու կլինի, որովհետև Աստծուց է ծնված։ Բայց Աստված ուզում է, որ այն հավատքը, որ նա մեզ պարգևել է արդեն, մեզ պետք, մենք չենք խնդրել, Տերիմ Աստված, մի բուր հավատք տուր։ Չէ, նա է մեզ տվել հավատքի չափը, ու նա ասում է, ինձ հիմա հետաքրքիր է, ինչ ես անում դու այն հավատքով, հավատքի հետ, որ ես քեզ տվել եմ։ Ինչպես Աստված ստեղծեց չկնաղ եդեմական պարտեզ ու Ադամին ասեց, Ադամ, այս ամենը արել եմ, տալիս եմ քեզ, ինչպես հայրը իր որդուն կտա, մնացածը քեզ վրա եմ թողնում, մշակիր, զարգացրու, լավացրու ավելի, մեկը թող երկուսը դառնա ու պաշտպանիր։ Նույն Աստված չի փոխվել, նա ասում է, ես քեզ տվել եմ հավատքի, հոգի, ինչ ես դու անում դրա հետ, ինչով ես դու լցնում քո երևակայությունը, ինչով ես լցնում դու քո սիրտը, ինչ մտքեր են տիրում քո ուղեղի մեջ, քո երևակայության մեջ, ինչ է, ինչի մասին ես դու այսօր երազում։ Երբ դու երազում ես աստվածային բաների մասին, Աստված կտա քեզ շնորհք, կարողություն, զորություն, որ դու դրան հասնես։ Ամեն։ Աստծո հետ ամեն բան հնարավոր է։ Աստծո հետ ամեն բան հնարավոր է։ Հարցը, դու քո հավատքով Աստծո հետ ես, թե դու մնացել ես հետ, թե դու քեզ մենակ ես տեսնում։ Մեր ճակատագիրը Աստծո հետ լինելն է։ Նա խոստացել է, որ նա մեզ հետ կլինի, նա ուզում է դու էլ իր հետ լինես։ Ու դա խոսք չէ, դա ուղղակի մեխանիկական խոսք չէ, սիրելիներս, ես երկու օրինակ բերեցի, որ մարդիկ իրանք ուղղակի մեխանիկական օգտագործել են Աստծո խոսքը, ձախողվել են։ Մեզ պետք է կենթանի Աստծո շփումից, հավատքի հոգի, հայտնություն իր խոսքի, այն ժամանակ, երբ այդ հավատքը գալիս է քո սրտիդ մեջ, քեզ ոչ մի մարդ, ոչ մի իրավիճակ չի կարող կանգնացնել, Աստված այդպիսի հոգի է տվել իր որդիներին։ Ինչ ենք մենք անում այդ հոգու հետ։ Մենք թույլ ենք տալիս, որ այդ հոգին բորբոքի մեր սիրտը, լցվում ենք մենք Սուրբ Հոգով, թե մենք լցվում ենք ուրիշ հոգիներով։ Ամեն։ Մեր ճակատագիրը հաղթելն է, ապրել մեր հավատքով։ Ամեն։ Եփեսացի 3-րդ գլխում Պողոս Առաքյալը աղոթում է ու ասում է, որ աղոթում են, որ Սուրբ Հոգու ձեռքով Աստված ձեզ զորացնի ձեր ներսի մարդումը իր փառքի ճխությամբ, աղոթ կա անում, դա մեխանիկորեն չի լինի, Սուրբ Հոգին գալիս, ու դու սկսում ես աղոթել, ու ինչ անում, Սուրբ Հոգին քեզ զորացնում է, հետո ասում է, որ Քրիստոսը հավատքով բնակվի քո մեջ, հավատքով, գիտեք, այն ինչ որ ես ասում եմ, դրա մեջ ոչ մի մեղադրանք չկա, դրա մեջ հորդորանք է, որ Աստված մեզ համար ունի ավելի լավը, եկեք մենք հետ չմնանք, եկեք մենք հավատանք, Հիսուսին ետևենք, իր խոսքերին հավատանք, ամեն, եկեք այն սարերը, որը մեր առջևում է, նրանց հարցերը լուծենք, շատ թույլ ամեն է, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, օրինակ բերեմ Դավիթին, Դավիթը, մինչև որ նա հաղթեց Գողիաթին, նա արդեն փորձառություն ուներ, հաղթելու հարցում,
Նա ուներ արդեն փորձառություն։ Ինչ փորձառություն ուներ։ Նա շատ մտերիմ էր Աստծո հետ։ Նա չոբան էր, առածացնում էր ոչխարներին, հոգում էր գառնուկների համար։ Այն գառնուկները, որ ծնվում են, հավատում եմ, այսպես գրկում էր, պահում էր, հոգում էր, գիտեք, ու ինքը այնքան էր սիրում այդ հոտը, որտեվ այն ինչի մեջ կյանքը դնում ես, սիրտը դնում ես, սիրում ես։ Սիրում էր, ինքը սիրում էր այդ ոչխարներին, այդ գառնուկներին, ու երբ տեսնում էր, որ գալիս էր արջը կամ առյուծը կամ գայլը, իրա թասիբը այնպես էր բորբոքվում, ասում էր, ոնց սա իմ հոտն է, ու երբ ինքը այդպես բորբոքվում էր, տիրոջ հոգին էր գերբնական գալիս, և ինքը պատրում էր առյուծին, արջին երկու մաս էր անում, դա սովորական մարդու բանը չէ, բայց Դավիթը ինքը ուղակի այդպես անտարբեր չէր, ինքը պասիվ չէր, ինքը ակտիվ էր իր հարաբերությունների մեջ Աստծո հետ, ամեն։ Անցած կիրակի օրը Հովիվ Արթուր Սարգսյանը Չարենցավանից ինքը խոսեց տիրոջ հոգու մասին, խոսեց այդ բառը, որ առավոտ արթնանում են, աղոթրանի մասին, այո։ Ես ուզում եմ ուղակի հարցնել, քանիսը ձեզանից որոշում են ընդունել, որ սկսեն առավոտը ծյակին կանուխ Աստծո հետ հանդիպել, Աստված օրհնի ձեզ։ Արակացի 8:17-ում ասում է, ինձ կանող փնտրողներին ես կհայտնվեմ, ինձ սիրողներին պիտի սիրեմ, սիրելիները, սա ուրիշ մակարդակի հարաբերություն է, սա մենակ ինձ չէ, մենակ այն չէ, որ թող Աստված ինձ սիրի, որ ես ինձ հաճելի զգամ, ոչ, որտև հարաբերությունը երկկողմանի է, նա ասում է, բայց ես ուզում եմ, որ դու էլ ինձ սիրես, որ դու արտահայտես քո սերը, ոչ թե մենակ խոսքերով, այլ գործերով, գրված է, առանց հավատքի անհնարին է տիրոջը հաճեցնել։ Երբ դու Աստուն հավատում ես, վստահում ես, որ նա կարող է այդ սարերի հարցը լուծել, Աստուն դա դուր է գալիս, ամեն։ Ու գիտեք, ու երբ Դավիթը գտնվեց մի տեղ, որտեղ բանը Գողյաթը ելույթներ էր ունենում, մտածում էր, որ ինքը որ կա, որովհետև ինքը հույսը դրել է իր մեծ բոյի վրա, ինքը հույսը դրել է իր այսպես շատ ուժեղ սպառազինության վրա, ինքը դրել է հույսը իր մեծ ձայնի վրա, որտև երբ ինքը խոսում էր, Իսրայելի բանակը այսպես վախից դողում էր, բայց Դավիթը ուներ հարաբերություն, փորձառություն Աստծո հետ, նա ճանաչում էր, ով է այն Աստված, որին ինքը պատկանում էր, ու նա ասեց, ով է տանթել պատպղշտացին, որ Աստծո բանակը այդպես նախատում է, ով է, տվեք ինձ, ես կգնամ նրա հարցերը լուծեմ, Սավուղը, որ վախի մեջ էր, ասում էր, ախեր դու դեռ երիտասարդ տղա ես, ո ինքը մեծ է, այսինքն Գողյաթը այդ պահին սար էր, ինքը մեծ է, ձայնը լսում են, վախենում էին, խոսքերին լսում են, վախենում են, որտեղ նա ասում էր, թող մեկը գա, ես իր հարցերը կլուծեմ, կուլ կտամ կենթանի, բայց Դավիթը ասեց, ո իմ Աստված ինձ տալիս էր առյուծներին ու արջերին պատրել, ով է անթլ պատ փղշտացին, որ իր հարցերը չլուծեմ, պատկանելությունը Աստծո ընտանիքին դա հիմք է քո հավատքի համար, պատկանելությունը արյան ուխտին հիմք է քո հավատքի համար, երբ դու ասում ես, ես Աստծո ընտանիքի անդամ եմ, Հիսուսը իմ կյանքի տերն է, իր հոգին իմ մեջ է, ով է անթլպած սարը, որ ինձ խանգարի առաջ գնալու, Աստծո հավատքի հոգին խիզախ է, ինքը հետ չի նայում, ինքը առաջ է նայում, հետ նայել պեջի, որտև գիտի, որ Աստված իրա հետ է, ամեն, մեր ճակատագիրը Աստծո ձեռքից բռնած առաջ գնալ, պատերը, դիվային պատերը, խոչընդոտները պետք է քանդվեն, վայր ընկնեն, ամեն մի կարծրատիպերը քո ուղեղի միջից պիտի վայր ընկնի, ամեն վախերի հարցերը մենք պիտի լուծենք, ու դու պիտի կանգնես, ես կանգնում եմ իմ հարցերի համար, ես կանգնում եմ իմ ներսի վախի դեմ, դու էլ կանգնի քո վախի դեմ, մեզանից ամեն մեկ ունի մեր անձնական այդ առյուծները և այդ արջերը, որ Աստված մեզ տալիս է նրանց այսպես կիսել, պատրել, երկու կես անել,
որ են գողիատները, որ հետա հանդիպում ենք նրանց, հարցերը սուրբ հոգու զորությունով մենք լուծենք։ Սիրելի Աստծո ժողովուրդ, դուք Աստծո ծնված ժողովուրդ եք, գեր բնականով օծված եք, Տիրոջ հոգին ձեզ վրա է, բարձրացեք ու ձեր հավատքի մեջ կանգնեք, ոչ մի սար չի կարող դիմանալ, եթե դու սկսես հավատքից խոսել, համոզված խոսել, եկեք մենք չհամոզվենք, չհամաձայնվենք մեր մտքով, այլ դե լավ, որ լինի, լավ կլինի։ Ժամանակնա դու կանգնես քո համար, դու կանգնես քո ընտանիքի, քո սերունդի համար, եթե այսօր դու ներքին այդ առույցների հետ, այդ արջերի հետ հարցերը չլուծես, բա հայ ազգի համար ոնց ենք մենք լուծելու, են գողիատների հետ։ Աստված մեզ տալիս է իր զորությունը, տվել է մեր զորություն, ամեն, ու ես հավատացած եմ, որ նա այսօր ուզում է, որ մենք մեր հարմարավետ մտնոլորտից, իրավիճակներից կարողանանք դուրս գալ։ Գիտեք, մի քարոզիչն էս լավ բանը ասել, ու այդ խոսքը մտել է իմ սրտիս մեջ։ Նա ասել է, եթե դու չփոխվես, պախարոշմու, իրավիճակները կստիպեն, որ դու փոխվես։ Դա վերաբերվում է եւ ընտանիքի հարցերում, եւ հոգեվոր աշխարհի հարցերում։ Եթե դու այսօր որոշում չընդունես, որ դուրս գաս քո հարմարավետությունից ու քո հարաբերությունից, քո ու Աստծո հարաբերության համար, դու գին վճարես, բաները ոչ թե կմնան այնպես, ինչպես կա, ավելի կվատանան, որովհետև բաները երբեք մի տեղում չեն մնում, կամ գնում են առաջ, զարգանում են, կամ գնում են հետ։ Սա օրենք է, ու մենք պետք է այս ճշմարտությունը ընդունենք, ամեն։ Մեզ պետք չէ լացել մեր բախտի վրա, մենք ունենք հիասքանչ բախտ Հիսուս Քրիստոսում։ Հիասքանչ, ամեն։ Այս երկինքը, երկիրը ստեղծող Աստված այնքան խոնար է, որ որոշեց մեր սրտերի մեջ բնակվել, ու նա ուզում է, որ այն հոգին, որը դրել է մեր յուրաքանչյուրի մեջ, նա ուղակի պասիվ չլինի։ Եկեք բորբոքենք մեր սիրտը, թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեզ լցնի, ամեն, որովհետև մենք բոլորը Սուրբ Հոգով մկրտված ենք, բայց եթե լցված չենք, մենք թույլ ենք։ Հիսուս ասել է, երբ Սուրբ Հոգին գա ձեզ վրա, զորություն պիտի առնեք, բայց այդ զորությունը մարում է, եթե դու կրակը չես բորբոքում, փայտերը չես դնում, այդ փայտերը դա մեր աղոտքն է, դա մեր ամեն օրվա հանդիպումն է, դա մեր սիրո վերաբերմունքն է Աստծո հանդեպ, ամեն։ Դու պետք է սկսես հաղթել քո ներսի այդ որդերին, այդ ներսի արջերին, որ դրսի գողիաթներին կարողանաս հաղթել, ամեն։ Աստծո ժողովուրդ, ես Աստծո անունից եմ ասում, չվախենաք, դուք ոչ մի բանից չվախենաք, մի վախեցեք, Աստված մեզ չի տվել վախի հոգի, նա մեզ տվել է զորության հոգի, նա մեզ տվել է սիրո հոգի, նա մեզ տվել է ինքնահսկողության հոգի, նա մեզ չի տվել անտարբերության հոգի, նա եկել է, որ մեզ անտարբերությունից ազատագրի, որ մեր մեջ է թասիբը Աստծո արքայության հանդեպ, Աստծո հանդեպ այսպես բորբոքվի, ամեն։ Դուք ինչ է մտածում եք, որ մենք ավակներս անձնական պրոբլեմներ չենք ունենում, ամեն տեսակի բնագավառում, բայց մենք դրա մասին չենք պատմում, մենք այդ պրոբլեմներին հետ խոսում ենք, որովհետև ուրիշ տարբերակ չկա։ Ես այնքան վկայություններ ունեմ, որ երբ ես նոր քրիստոնյա է, նոր, որ ես ոտքս դրել եմ այստեղ Հրազդան, ոչ մի ծանոթ հոգի ես այստեղ չունեի, մենակ մի հատ ավետարան ունեի ինձ հետ, կանանչ կազմով, ու այդ ավետարանը ես կարդում էի, ու բոլոր հարցերում, որ մարտահրավեր էր լինում, ես մենակ է, ես անկեղծ եմ ասում, այսօր Հրազդան է ինձ համար հարազատ տուն է, Աստծո շնորհիվ, ես այստեղ ունեմ ընտանի Քրիստոսով, ամեն օր, որտեղ գնում եմ, ես հանդիպում եմ իմ եղբայրներին, քույրերին, տարիներ առաջ ես մեկ մենակ էի, հավատքը հալածվում էր, բայց Աստված
ինձ խիզախություն էր տալիս, որտեվ ես ինձ հավատք է նա տվել, ու ես մտածում էի միշտ, ես ունեմ ընտրություն, կամ հանձնվեմ, հարմարվեմ, դառնամ բոլորի նման այս գորշ մասսա, կամ ես պետք է դրան հակառակվեմ, որ կարողանամ հաղթեմ. Մինչև դու չի հակառակվես, քո իրավիճակներին բաները չեն փոխվի. Դու պետք է տշես այդ իրավիճակներին, Աստծո խոսքով, քո հավատքով, որ իրավիճակները փոխվեն, ամեն, հալելույա, հիմա խնդրում եմ բարձրացեք ձեր ոտքերին, ձեր զորավոր, ձեր սուրբ ոտքերին, առողջ ոտքերին, ամեն, հալելույա, ու ես ուզում եմ ուղակի մարտահրավերի կոչ անել ձեզ, եթե ձեր մեջ կան մարդիկ, ովքեր ուզում են առաջընթաց, նոր օգում, նոր բարձրունքներ, հոգում, հոգևոր բնագավարում, ովքեր ուզում են իրենց հարցերի լուծումը, դուք եթե ստեղ կան մարդիկ, ովքեր հոգնել են իրանց պարտկերից, հոգնել են իրանք իրանց բնավորությունից, նեղվելու, չներելու, ուրիշից կախված լինելու, որովհետև երբ դու հոգնել ես ինքը դրանից, այսօր դու կարող ես դրան դեմ կանգնել, որ վերջ իմ նազուտուզին, վերջ իմ անհավատությանը, վերջ իմ սպասումներին ոչ արդարացված, վերջ իմ կախվածությանը մարդկանցից, վերջ իմ կախվածությանը իրավիճակներից, փողերից, վերջ, եթե այստեղ այդպեսի մարդիկ կան, ուրեմն մենք կաղոթենք, մենք այսօր դու պիտի քո սարին ասես վերկացուցով ընկի, դու պիտի ասես, ու ասեմ ձեզ, ոչ թե մենակ այսօր պիտի ասես, բայց վաղը, որ գնաս տուն, որպեսզի դու Սուրբ Հոգով լցվես, քեզ պետք է գին վճարել, գին վճարելը նշանակում է, դու ժամանակ ես տրամադրում տիրոջ հետ հանդիպելու, դու ասում ես աշխարհին աշխարհ սպասեք, սերիալներ սպասեք, բարեկամներ սպասեք, մինչև ես ասոյի չհանդիպեմ, ես չեմ գալու այս բանը անելու, եթե դու այս գիծը անցկացնես, որտեղ առաջի տեղը դնում ես Աստծուն, հետո մնացած բաները, քո մոտ կգա ճեղքում, ամեն, եկեք մենք հաղոթենք իրար հետ միասին, հալելույա, հալելույա հար երկնայ, մենք շնորհակալ ենք քեզանից, քո հաղթական հոգու համար, որ դու մեզ տվել ես Տեր, մենք շնորհակալ ենք այն բարձր հոգևոր դիրքի համար, որը երկնքներում Հիսուս Քրիստոսի մեջ դու մեզ պարգևել ես Տեր, և ամեն բան խոնարեցրել ես Հիսուսի ոտքերի տակ, նշանակում է և մեր ոտքերի տակ Տեր, այսօր Տերիմ Աստված, մենք Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ուղակի հակառակ ենք կանգնում մեր կյանքի ամեն մի ճահիճացած վիճակին, մեր կյանքի առաջ կանգնած ամեն մի սարին, ինչ տեսքով էլ որ նա լինի, մենք չենք ուզում հարմարվել, մենք չենք ուզում հանդուրժել, Հիսուս Քրիստոսի անունով մենք ասում ենք քեզ, սար, վերկաց և ծովը ընկիր, հիվանդություն, վերկաց և ծով ընկիր, պարտկեր, վերկացեք և ծով ընկեք, խեղճություն, վերկաց և ծով ընկիր, անհավատություն, վերկաց և ծով ընկիր, վախի ոգի, դու վերկաց և ծով ընկիր, Հիսուսի անունով, մենք մերժում ենք ամեն մի դիվային երևույթը մեր կյանքերում Հիսուս Քրիստոսի անունով, ու մենք հրճակում ենք, որ Հիսուս Քրիստոսն է Տերը, Հիսուս Քրիստոսն է Տերը, Հիսուս Քրիստոսն է Տերը, հորաբա սակատին արամասակարամատիա, հոլա ռաբա շիկատին արամասայա, Օրաբա սակատին արամասակարամատիա, օլա ռաբա շիկատին արամասակարամատի ռամանիա, օրաբա շիկատին արամասակարամատիա, օրաբա սակարամատիա, Տերիմ Աստված, մենք խնդրում ենք քեզանից, որ դու մեզ ներես, ներես ամեն մի անհավատության, թերահավատության, կասկածամտության դրսևորումների համար, Տեր, դու մեզ տվել ես Արյուցի հոգին ու դայի, դու մեզ տվել ես հավատք, որը հաղթում է այս աշխարին, Տեր,
Ora basikatina ramasara badikara matia. Ora bashikari matakara mania. Մենք մերժում ենք ծուլությունը, մենք մերժում ենք ծուլությունը, ամեն անտարբերությունը մեր կյանքում, ամեն անհավեսությունը, ու դրա ետևում կանգնած բոլոր դևերին մենք ձեզ հրամայում ենք Հիսուսի անունով, վեր կացեք, ծով ընկեք, մենք հրճակում ենք Աստծո կամքը, Աստծո ազատությունը, Աստծո հաղթանակը մեր ամեն մի իրավիճակի մեջ. Հորա բասակատին արամա, սարա բաջիկ արամատիա, դու վախի, դիվային ոգի, բաց թող մարդկանց, մենք ես մերժում ենք Հիսուսի անունով, մենք ես մերժում ենք, մենք ես էդ ընդանուր բան չունենք, Հիսուսի անունով վեր կաց, հեռացիր մեզանից, Հիսուս Քրիստոսի անունով, մենք հրճակում ենք հավատքի հոգին, հավատքի հոգին, հավատքի հոգին, մենք ազատագրում ենք Աստծո զորությունը եկեղեցու վրա, բոլոր ընտանիքների վրա Տեր, ամեն մի ամոթը, ամեն մի խեղճությունը մենք մերժում ենք Հիսուսի անունով, հոլարաբա շիկատին արամասա, գորոբո շիկա արամատիա, հոլարամաջի կետեր եմենիա, Հիսուսի զորավոր անունով, այսօր մենք հրամայում ենք ամեն սահմանափակումներին, մեր երևակայության մեջ, մեր շուրջը, ամեն սահմանափակումները թող քանդվեն Հիսուսի անունով, թող գա ազատությունը Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հալելույա, հալելույա, ասա Հայր Հիսուսի անունով, շնորհակալ եմ ազատության համար, շնորհակալ եմ, որ քո հոգին ինձ վրա է, շնորհակալ եմ քո սպառազինության համար, շնորհակալ եմ քո պարգևների համար, շնորհակալ եմ քո հոգու համար, լցրու ինձ, զորացրու ինձ, շնորհակալ եմ, որ ինձ հաղթող ես անում ամեն ժամանակ Հիսուս Քրիստոսում, և բոլորը ասեցին, աղաղակեցին, հալելույա, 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 թող քաղեբի, քաղեբի հոգին, այդ հավատքի հոգին լինի մեզ վրա, որ մենք ասենք Տեր իմ Աստված, ես 80 տարեկան եմ, բայց իմ ուժը տեղն է, դուր ինձ մի նոր սար, որ ես նվաճեմ, ամեն, ինչքան մենք ապրենք, մենք պետք է զորությունով ապրենք, ու մենք արգելում ենք ձերության ոգուն մեր մտածելակերպների մեջ, Հիսուսի անունով, ամեն, եկեք ուրախանանք ու Աստծուն փառք տանք, հալելույա, հալելույա, այստեղ կան նոր մարդիկ, որ առաջի անգամ են եկել, չկան մարդիկ, չկան, որովհետև այդ նոր մարդկանց ոչ մեկը չի անհանգստացրել, առավոտից չի անհանգստացրել, իրանց չեն կայցելել, եկեք ակտիվ լինենք, ամեն, թող մեր սրտերը վառվեն Աստծո սիրուց, երբ դու սիրում ես Աստծուն, դու սիրում ես մարդկանց, երբ սիրում ես մարդկանց, քեզ է լավ լինում, ամեն, օրտում եմ ձեզ բոլորից սիրելիներս, Աստված չի տվել մեզ վախի հոգի կամ խեղճության, այլ սիրո ու զորության հոգի, օրտնված եղեք, որոշում ընդունեք, որ սարերին ճիշտ բաներ ասեք, ամեն, ոչ թե պարտված լինեք, այլ հաղթող լինեք, Աստված ձեզ հետ, մենք ինչ ենք երկու փարաբանում, դավայ,
Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։